Mætum es norais palasa ana mata bari erke and et zari kaire um lutenank Sırank içki Sırank? Hayır Sırank en küçük yaş Bana öpün karlı olur Սրանից կարո՞ղ ապա։ Սրանից 7 հատ տվեք, այս սուրբոնից։ Սրանից։ Հա, ինչքաներ ասացիք։ Էսը 8, 2, 4, 6, 7։ Այս նրանք ոնց էլ մեծ են, հա, ավելի։ Իսկ հա նույնն է, նույն հոլանդականն է։ Ես դա դուրս եկել եմ։ Դրանց ի՞նչ եկել, ես ասեմ։ Հա։ Էլ նկարելի մաս չունի։ Եկեք էս տաքսին նստենք։ Մնացած 500 դրամով։ Ռապետ, 500-ով կինոյի հետև կհասնեմ։ Դրեմ սոտոնեմ։ Նստեցինք։ Արի, դրամից։ Ես էլ տանք Ռապետին ու գնանք։ Ահա։ Ստեցինք աղբեր ջան։ Կինոյի հետևն է։ Հա։ Մեր տունը։ Ձերը որտեղ է ձեր տունը։ Մենք էլ առաջի մասին ենք ապրել։ Հա, հիմա դես չես, հա։ Հիմա 5 եմ։ Հա, դա հոգման սենակների համար։ Մեքենայով ես գալի դու։ Ինչա։ Ճիշտ է, գիտես հա ինձ։ Հա, ոնց արդեն չուկեցի։ Այսօր ասի ոտով գնամ։ Հա, չէ, հոպա։ Մենք քեսից փոշմանեցի, ասի լավ է, ծաղիկներով քաշ գամ։ Հա, խնդրեմ, աշիվա ոտով եք դեք։ Կանաս տոնը թող շնավորնի։ Թողնի, հա, բա մենք ինչ պետք է անենք առանց կանաց։ Ինչքան կարելի են արդի խաղալ։ Բա ինչքան կարելի, այո, Բայց գալիս էի նայում էի, սաղ նվազք են անում։ Հա, օգտվում են առիթից։ Այո։ Ֆեշ կանեք։ Մեր երկիրը նամ երկիրը ափսոս դեր չունի։ Ափսոս մերն է։ Դա լավ է։ Լավ երկիրը։ Աշխարհով մեկ ամենալավ երկիրն ու ուղղակի լավ Եկավարությունն է պետ գործարաններ աշխատցնել, չքանդեին, արեին, ինչ անես, զենք առնեին, շատ են շինություն անում, շինարություն են անում, շատ-շատ, հա, շատ են եկեղեցի սարքում, կներես երկեք, ես մարդը սարքեց ու մահացավ, հա, ասում, այդպես եմ ասում, բացմանը երկու ամիս շարժ սրեց, հա, աչով, հա,
Yeah, and I'm the shopping guy for Erevan's Edevich. Ah, Edevich, Parsikneri Edevich. Parsikneri Edevich. Erechek kızsınız. Ha, uyak erechek siz kinoya şenki mi çek mezatsın? Tehi kandin es kino, boç ev sal kino. Durutun, et görüyorum. Բայց ի՞նչն է պետք հիմա այս տեսարանը։ Ուսի դրագոն պտեստեղ 5-20 հարկանի շենք սարք հետ։ Հա, տենց է։ Հա, բա ոնց է շարը։ Բա ոնց, իրոսն է ախպեր։ Հա, ես չգիտեի ու նա։ Հա, հա, թող սարք են, սարք են։ Չէ, ընտիրա վարպետ ջան, ստեպայի, որտեղ հարմարակես։ Շատ շատ շնորհակալություն։ Ահա ընդրեմ, ես ամփորձանք, ես էլ եմ շնորհակալ, որ եկաք։ Ստեսեմ, ստեսեմ։ 15-ը փոքաս։ Մի հատ էլ գնամ գարաժս, ակնոցի կաբելը վերցնեմ, ընդեյ ամնացը։ Դե լավ մնաք, տենակ ինչ աստացվել ես ավանդյուրայից, լավ մնաք, մի անգամ էլ եմ շնորհավորում, հոյակապ տոնա, ուզում եմ հատկապես շնորհավորեմ, բայց քանի որ մեկա գիտեք ում եմ ուզում, էլ չշնորհավորեմ առանձին։ Բոլորի տոնը շնորհավոր, լավ մնաք, ստեսին ձեզ։ Ողջույն։ Ո՞նց եք։ Յոթանց կսան։ Տեսակ մինչև վերջել շատ լավ եղանակ մնաց, տեսեք Արարատը ինչ լավ երևում այսօր, ասեցի լավ մնաք, ստեսուն ձեզ, բայց պաստորին չպրծան նկարահանումները, զեյթունը, հիմա էլ մի հատ իջնում ենք Ամիրյան, աղջկաս հետ հանդիպենք, մարտի 8-ը նշենք, մեկ էլ տեսար նկարեցի։ Սպեսել ապրում ենք, մեր սիր ասկարատում,